Բարի երեկո։ Սովորաբար այս ժամին ես եւ իմ գործընկերներն ամփոփում ենք անցնող շաբաթվա ընթացքում տեղի ունեցած միջազգային, տնտեսական եւ ներհայաստանյան թեմաները։ Սակայն այսօր ամփոփման փոխարեն մենք կփորձենք վերջակետ դնել մի շարք հարցերի եւ հարցականների կողքին։ Տաղավարում բացառիկ հարցազրույցով իմ զրուցակիցն է ավիատոր Հայաստանի Հանրապետության վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ճաղարյանը։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր աղավարում մեզ հյուրընկալելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Ճաղարյան, նախ խոսենք վերջին շրջանում մեծ աղմուկանած զեկույցի մասին, սկսենք զեկույցից։ Հասկանանք, ինչու Հայաստանը հայտնվեց Եվրամիության անընկալելի երկրների ցանկում։ Ավիացիոն ոլորտի մասին է խոսքը։ Ձեր հարցը բավականին ծավալուն է, ես կփորձեմ բացատրել ամեն ինչ։ Մենք ժամանակ ունենք։ Նախ ես կուզեի երկու խոսք ասել իմ մասին, ներկայացնել ինձ։ Ներկայացմանս շարժառիթները բազմաթիվ են եւ հիմնականներից մեկը այն է, որ մի շարք օգտատերեր Facebook-ում, իսկ ինչպես գիտեք, Facebook-ը հիմա ամենակարևոր գործիքի կապի միջոցն է, հաղորդակցության միջոցն է, մանավանդ համաճարակի պայմաններում ինձ փորձում են համատեղել նախորդ իշխանությունների, որևէ իշխանության հետ նախորդ։ Նախորդը ուզում եմ հիասթափեցնել բոլորին, ես երբևիցե պետական պաշտոն չեմ զբաղեցրել, երբևիցե ոչ մի պետական կառույցում ներգրաված չեմ եղել, ոչ էլ համագործակցել եմ։ Ես օթաչու եմ, ավարտել եմ նախ զինվորական ուսումնարան, օթաչու գործանիշի կարգավիճակով, հետո Ակտյուբինսկի քաղաքացիական ավիացիայի բարձրագույն ուսումնարանը, իմ աշխատանքային կարիերան սկսել եմ Էրեբունի օթանավականում, Յակ-40 օթանավի երկրորդ օթաչուի, հետո 88 թվականից հրամանատար, շարունակել եմ հրամանատարի կարգավիճակով, որից հետո ավարտել եմ Սանկտ Պետերբուրգի անժամանակ Լենինգրադի քաղաքացիական ավիացիայի ակադեմիան, գրել եմ տեխնազոյական թեստ թռիչքների անվտանգություն եւ նրա կառավարումը թեմայով անվտանգության ամբիոնում կազմակերպել եմ Հայաստանի առաջին սեփական ավիաընկերություններից մեկը, երկար տարիներ կառավարել եմ այդ ընկերությունը, աշխատել եմ աշխարհի մի շարք երկրներում, սկսել եմ գործունեությունը աֆրիկյան երկրներից, իմ ընկերությունը եղել է մի շարք պետական ընկերությունների գործընկեր, պետական եւ ոչ պետական, բայց հայտնի ընկերությունների գործընկերները, հիմնականում Կենիայում, Միացյալ Արաբական Էմիրություններում, եւ առաջի կարգի օթաչու եմ, ունեմ մոտ 8000 ժամ 8000 թռիչքաժամ, որից հիմնականը 6000-ը Հայաստանում Յակ-40-ի վրա։ Հիմա անդրադառնանք ձեր տված հարցին։ Այսինքն ես խոսում եմ այսօր որպես ավիացիոն էքսպերտ, որի անցած ճանապարհը կարծում եմ դժվար թե կարծկասներ առաջացնի։ Զեկույցին ծանոթ եք վստահաբար։ Այո, ես զեկույցին ծանոթ եմ։ Համաձայն իմ աշխատանքային էթիկայի, ես իրավասուչ եմ այդ զեկույցը հրապարակելու, ինչպես նաև ցանկացած այլ փաստաթուղթ, որ ինձ հասել է ծառայողական ճանապարհով իմ վարչապետի խորհրդական աշխատած ժամանակ։ Այսինքն ես կարող եմ բացատրել իմաստը, բայց ես չեմ կարող որևէ մեջբերում անել կամ հանրայնացնել այդ փաստաթուղթը, բայց քանի որ այդ զեկույցը գաղտնի չէ, գաղտնի գրիֆի տակ չէ, իսկ ինչպես ասում են, երկիրն իրավունք ունի ճանաչի իր հերոսներին, ես կարծում եմ, որ հանրությունը իրավունք ունի պահանջի քաղաքացիական ավիացիայի կոմիտեից այդ զեկույցը եւ ինքը գնահատի ինչի մասին է խոսքը։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն համապատասխան հայտարարությամբ հանդես եկավ եւ որոշակի պարզաբանումներ ներկայացրեց։ Ծանոթ եք այդ։ Այո, իհարկե։ Համաձայն եք այդ պարզաբանումների հետ, բովանդակության։ Ոչ, ես համաձայն չեմ այդ պարզաբանումների բովանդակությանը եւ ներկայացված տարբերակին։ Նախ ես փորձեմ բացատրեմ ինչու են թերությունները։ Ընդհանրապես ցանկացած երկրի ավիացիոն իշխանություններ ունեն իրենց գործառույթները։ Այդ գործառույթները վերագրված են նաև Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կոմիտեին, որպես Հայաստանի ավիացիոն իշխանություններ։
Դրանք օրենքով հիմնադրված են, նրանց վրա ազդեցություն ունեն սահմանադրության հոդվածը, որ ամեն մարդ պետք է եւ ամեն ձեռնարկություն ամեն մարմին պետք է զբաղվի իր աշխատանքով, կարգավորվում են ավիացիայի մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, կարգավորվում են պետական կառավարման համակարգի մարմինների մասին օրենքով եւ վերջի վերջո նրանք հաստատված են դեր այն ժամանակ դեռևս տրանսպորտի նախարարի կողմից քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կանոնադրության ձևաչափով։ Այդ կանոնադրությանը դուք կարող եք ճանոթանալ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի էջում, առաջին սյունակում մեր մասին բաժնում, երրորդ կետը գրված է քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կանոնադրությունը։ Կանոնադրությունը ներառում է մի շարք գործողություններ, դա կանոնադրության երրորդ գլխումը, դրանք 29-ն են, բայց եկեք ես ավելի պարզ բացատրեմ, որն է ցանկացած երկրի ավիացիոն իշխանությունների գործառույթները։ Ավիացիոն իշխանությունները, ամեն երկրի ավիացիոն իշխանությունները, ինչպես նաև Հայաստանի, ունեն հատուկ գործառույթներ, որոնք կապ չունեն քաղաքականության հետ։ Քաղաքականությունը համաձայն մեր վերնշած օրենքի պետական մարմինների կառավարման մասին քաղաքականությունը, ոլորտի քաղաքականությունը որոշում է համապատասխան նախարարությունը, իսկ ավիացիոն իշխանությունները կատարում են զուտ տեխնիկական կարգավորումներ։ Որոնք են այդ տեխնիկական կարգավորումները? Առաջին հերթին դա թռիչքային անվտանգությունն է, ավիացիոն անվտանգությունը, թռիչքային պիտանելիության հավաստագրումը, օդանավակայանների եւ աերոնավիգացիոն ծավալրայությունների համակարգումը։ Ընդ որում, համաձայն պետական կառավարման մարմինների հայեցակարգի, որոշում ընդունողը, կատարողը եւ վերահսկողը պետք է լինեն իրարից 3 անկախ մարմիններ։ Այսինքն, ցանկացած երկրի ավիացիոն իշխանություններ համաձայն միջազգային փաստաթղթերի պարտական են մշակել այն փաստաթղթերի բազան, որոնց մասին ես ասեցի, այս 5 ուղղություններից ավիացիոն, թռիչքային անվտանգություն, օդանավերի թռիչքային պիտանելիություն, օդանավակայաններ եւ աերոնավիգացիա։ Պարտական են մշակել այն կանոնակարգը, որով որ երկիրը պետք է ուղղորդվի, պարտական են որպես անկախ մարմին կատարեն այդ վերնշած 5 գործողությունները եւ պետք է ունենալ անկախ երրորդ կողմը, դա վերահսկողությունն ու մշտադիտարկումն է։ Հիմա մեր հայ իրականության մեջ ես ձեր հարցի պատասխանին եմ ուզում մոտենամ։ Այսինքն, քաղաքացիական ավիացիայի ոլորտը աշխարհում լինելով ամենականոնակարգված ոլորտներից մեկը, ուրիշներին ծանոթ չեմ, ես իմ ամբողջ կյանքը ավիացիայում եմ անցկացրել, բայց վստահեցնում եմ, որ քաղաքացիական ավիացիայի ոլորտը ամենականոնակարգված ոլորտներից է։ Կան բազմաթիվ, բազմահարյուր, բազմահազար փաստաթղթեր, որոնք միջազգային փաստաթղթեր, որոնք որ ձևակերպում են ինչով եւ ինչպես պիտի զբաղվել։ Զեկույցը, որին դուք անդրադարձաք, պարունակում է այս բոլոր հարցերը։ Միջազգային կազմակերպությունները, ինչպիսիք են ամբողջ աշխարհի քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպությունը ԻԿԱՕ-ն եւ եվրոպական եվրամիության ավիացիոն անվտանգության գործակալությունը, ցանկաց ժամանակ առ ժամանակ ամեն երկրում ստուգումներ են կատարում։ Այդ ստուգումների ընթացքում մի քանի հարյուր հարցով անդրադառնում են իմ վերնշած բոլոր կետերին, ինչպես է օրինակարգվում, ինչպես է կատարվում եւ ինչպես է վերահսկվում եւ մշտադիտարկվում։ Փաստորեն, IASA-ի, այդպես ասած, եվրոպական ավիացիոն անվտանգության գործակալության զեկույցում բոլոր ոլորտներում կատարված հետազոտությունները ունեն նկատողություններ եւ միջազգային կարգավորումներին անհամատեղություններ։ Այն աստիճան, որ լրատվամիջոցներից մեկում հրապարակված փաստաթուղթը, թե ինչի համար են հայկական ավիաներություններին զրկել Եվրոպա թռիչքներ կատարելու իրավունքից, արդեն իսկ շնորված իրավունքից, նշում է շատ վիրավորական մի փաստ, որ Հայաստանը, որպես շահագործողի երկիր,
ի վիճակի չէ։ Լսում եք, ի վիճակի չէ։ Սերտիֆիկացնել օթանավերը եւ ավիաներություններին, վերահսկել թռիչքային անվտանգությունները, եւ ավիացիոն անվտանգությունը, ոչ ավիացիոն անվտանգությունը շատ չի։ Թռիչքային անվտանգությունը համապատասխան միջազգայինորեն ընդունված կանոնակարգի։ Սա նշանակում է, որ քաղաքացիական ավիացիայի կոմիտեն, այսինքն Հայաստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունները, իրենց պարտականությունները, ինչպես նշված է տվյալ զեկույցում, վերջին 2 տարվա ընթացքում չեն կատարել կամ ոչ պատշաճ են կատարել իրենց վրա դրված պարտականությունները։ Անտեղյակությունն է եղել պատճառը։ Այստեղ կան բազմաթիվ փաստարկներ։ Փաստարկներից առաջինը, տեսեք, միջազգային փաստաթղթերի կատարումը դա շարունակական process է, որը որ նույնպես միջազգային պարտավորությունների կատարման պահանջներից մեկն է։ Շարունակական process-ը եղել է 2000 շարունակական process-ը շարունակվել է մինչև 2017 թվականը։ 2015 թվականին Հայաստանի Հանրապետության ավիացիոն իշխանությունները անցել են միջազգային audit։ Ես համաձայն չեմ, բոլորովին համաձայն չեմ վարչապետի հնչեցրած այն մտքի հետ, այսինքն նրան այդպես են տեղեկացրել, թե կոզ ես էլ եմ տեղեկացրել, բայց ուրիշ ձևի։ 2015 թվին կատարված միջազգային կազմակերպության աուդիտի արդյունքում Հայաստանը գրանցել է շատ բարձր ցուցանիշ, շատ բարձր, որտեղ 84.… Հիմա դա ճիշտ եք ներկայացրել։ Դա ճիշտ է։ Ես ներկայացրել եմ վարչապետին։ Դա համապատասխանում է իրականությանը եւ դա հարցազրույցի կարգով չի կարող անցնել, որովհետեւ ինչպես արդեն նշեցի, մի քանի 100 հարց վեր է նշած 5 ուղությունների 3 ոլորտներից, որն է ընդունում, կատարում եւ վերահսկում։ Վերացումների մասին Տաթևիկ Ռևազյանը տեղեկացված եղել է։ Գիտեք ինչ, ես վերահսկող մարմին չեմ, բայց ասեմ այսպես, Եր շատ խելք պետք չէր ունենալ հասկանալու ցանկացած ավիացիայի ոլորտից եւ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի կառուցվածքի ծանոթ մասնագետի համար, որ հասկանալ, որ նույնիսկ զեկուցելու կամ չզեկուցելու պարագայում, եթե չկա կառուցվածք, համապատասխան կառուցվածքը, եթե չկան համապատասխան փաստաթղթերի եւ այդ փաստաթղթերը օգտագործող մարդկանց վերապատրաստումները, այսպես ասած ափդեյթները, եթե չկան նրանց ընդունման, կատարման եւ վերահսկման մեխանիզմները, ստեղ արդեն տեղեկացված լինել չլինելը նշանակություն չունի, հիմնական խնդիրը կարծում եմ, որ եղել է, կամ էլ չի եղել, բայց դա նշանակություն չունի, երբ չկա համակարգը, երբ չկան իրավասում մարմինները, եւ երբ չկան պատասխանատու գործառույթ կատարողները, ամեն պարագայում այդ թերացումները պիտի լինեին եւ չէին կարող չլինել։ Պարոն Ճաղարյան, շատ քննարկվեց ձեր եւ Տաթևիկ Ռևազյանի հարաբերությունները։ Ինչ հարաբերությունների մեջ եք եղել։ Ինչպես ես արդեն ասեցի, անձնական հարաբերություններ աշխատանքում իմ համար գոյություն չունեն։ Ես բազմիցս փորձել եմ օգնել անել այն գործառույթները, որոնք ի պաշտոն է քաղաքացի վարչապետի խորհրդականի գործառույթներից տարբերվում են։ Ես փորձել եմ շուկայական հարաբերություններում հավասարակշռություն մտցնելու պայման ուղղությամբ գործառույթներ կատարել Ռուսաստանում, Ռուսաստանի Դաշնությունում, ԵԱՏՄ հարթակում։ Գաղտնիք չէ, որ ռուսական կողմը շատ կոշտ դիրքորոշում ունի շուկայի կարգավորումներում եւ նա խախտելով միջազգային նորմերը, մասնավորապես քաղաքացիական համաշխարհային քաղաքացիական ավիացիայի հիմնարար փաստաթուղթ հանդիսացող Չիկագոյի կոնվենցիայի 15-րդ հոդվածը Ռուսաստանի Դաշնությունը ներկայացնում է խտրական գներ մոտ 3 անգամ տարբերվող, ինչպես աերոնավիգացիոն, այնպես էլ օդանավակայանային բոլոր ծառայությունների համար եւ նավթի գներում, ինչը հայկական, ինչպես նաեւ այլ միջազգային արտասահմանյան փոխադրողների ծառայությունների արժեքը
բնականաբար թանկացնում է։ Երբ դեկտեմ նոյեմբերի վերջին, նոյեմբերի 21-ին կոնկրետ Բրյուսելում կայացած հանդիպման քաղաքացիական ավիացիայի կոմիտեի եւ եվրոպական ավիացիոն իշխանությունների, այսինքն Եվրամիության ավիացիոն անվտանգության գործակալության հետ հայտնի դարավ, որ նրանք ունեն որոշակի այսպես անհամաձայնություններ, նրանք դեռևս չէին վերածվել այս կատաստրոֆիկ վիճակի, ես դեկտեմբերին դեռևս առաջարկեցի, քանի որ մեր պետությունը ուներ 2 տարվա բաց փաստաթղթերի թարմացման, մասնագետների պատրաստականության վերապատրաստման եւ այլ հարցերում, ես առաջարկեցի հետեւյալ տարբերակը։ Ես առաջարկեցի կանչել եվրոպական սերտիֆիկացված մասնագետների, որոնք իզորու են ստեղծել այն բոլոր հիմնարար փաստաթղթերը, որոնք պահանջվում են ցանկացած պետության ավիացիոն իշխանություններից եւ ցանկացած պետության կառավարություններից։ Նույնիսկ նոր տարվա բաժանին ես հավաքեցի եվրոպացի մասնագետների, իտալացու վաթի եւ հայի թիմ, որոնք որ պատրաստ էին Հայաստան գալ բավականին էժան գներով եւ կազմել այն բոլոր փաստաթղթերը, որոնք որ կազմում են անվտանգության կարգավորման համակարգի բաժինները։ Ոչ, չընդունվեց այդ առաջարկը։ Պատճառաբանությունը առանց պատճառաբանության, որ վերջնական հարցը լուծվելու է մայիսին, մենք սկզբից կանենք որոշակի քայլեր, դրանից հետո ավելի արագ տեմպերով այդ գործառույթին կանդրադառնանք։ Ես հավաքագրել էի Հայաստանում երիտասարդ ավիացիոն մասնագետների մի ամբողջ թիմ, նախ ներողություն եմ խնդրում արտահայտությանս համար, ես չէի հավաքագրել, նրանք էին եկել ինձ իրենց ծառայությունները մատուցելու առաջարկով։ Դրանք կիրթ ավիացիոն մասնագետներ են, որոնք որ բոլոր ոլորտների սպարտականն էին անվարձահատույց աշխատել, ներկայացնել, լրացնել այն բաց տեղերը, որոնք որ բացակայում են ավիացիոն իշխանությունների կառուցվածքում, անցնել տրեյնինգներ, պատրաստել փաստաթղթերը, պատրաստել մասնագետներին, որոնք կարող են ներկայացնել, կատարել եւ վերահսկել դրանց կատարումը։ Ինչ հետևանքներ կունենա այս ամենը հետագայի համար։ Ինչ հետևանքներ կունենա։ Եկեք ասեմ այսպես. 2005 թվականին Ղազախստանը, Կիրգիզիան ընկան, այսպես ասած, պայմանական սև ցուցակ Եվրամիության անվտանգության ներողություն են թատելու համար։ Մենք հիմա սև ցուցակում ենք, թե այդ ուղու վրա ենք։ Դեռ ոչ, մենք այդ ուղու վերջնագծին ենք։ Ղազախստանը մի շարք երկրներ ուղակի արգելեցին այդ երկրների ավիափոխադրողների մուտքը իրենց երկիր հիմնվելով Եվրամիության ընդունած այդ որոշման վրա։ Իհարկե կան տարբերակներ դրանից խուսափելու, այսինքն ավիաընկերություններին որպես անհատ միավորների հնարավորություն է տրվում անցնել այդ աուդիտները, այդ ստուգումները եւ որպես ավիաընկերություն հաստատել իրենց իրենց կարողությունները թռիչքային անվտանգության միջազգային պարտականությունները, օրենքները կատարելու տեսակետով, այսինքն ընդունելով հանդերձ, որ երկրի ավիացիոն իշխանությունները իզորուչ են տալ համապատասխան միջազգային նորմերին համապատասխանող փաստաթուղթ, Եվրամիությունը պատրաստ է ընդունել ավիաընկերությունների բացառության կարգով անկախ նրանց իշխանությունների պատրաստությունից։ Այդպիսի օրինակ հիմա Մոլդովան է, որտեղ որ երկիրը գտնվում է սև ցուցակում, բայց մոլդովական 3 ընկերությունների հնարավորություն են տվել անցնել այդ աուդիտը, նրանք անցել են եւ իրավունք ունեն Եվրոպա տրիչներ կատարել։ Ինչպես նաեւ գույություն ունի միջազգային ավիատրանսպորտային կազմակերպության անվտանգության աուդիտ, դա IOS աուդիտ է կոչվում, այդ
աուդիտը նույնպես հնարավորություն է տալիս փակել Եվրամիության ավիացիոն անվտանգության աուդիտը եւ թռիչքներ կատարել եւ Եվրոպա եւ աշխարհի այլ երկրներ։ Պարոն Ճղարյան, դուք ձեր դիմումի համաձայն եք ազատվել վարչապետի խորհրդականի պաշտոնից։ Ինչու՞։ Ես նշեցի բազմաթիվ խնդիրներ, որոնք որ պիտի կատարվեն ավիացիոն ոլորտում։ Ես առաջարկել էի վարչապետին իմ ծառայությունները, իմ փորձը, երկրի հանդեպ ունեցած իմ սերն ու պաշտամունքը, որը ապացուցելու կարիք չկա, կարծում եմ հանրությանը դա հայտնի է, իմ գիտելիքները օգտագործելու իմ ասած հարցերի լուծման շրջանակներում։ Ես բազմիցս վարչապետին զեկույցներ եմ ներկայացրել այս խնդիրների կատարման շրջանակներում, իսկ վերը նշած, արդեն իսկ նշած հայեցակարգի մասին, որի կատարումը, ընդունումը կամ չընդունումը վարչապետի իսկ կողմից նշված էր հուլիսի 17-ը, առ այսօր չի ընդունվել։ Եթե ես խորհուրդներ պիտի ներկայացնեմ, մասնագիտական խորհուրդներ, որոնք չլսվեն, որոնք չկատարվեն, ես իմ աշխատավարձ ստանալը գտնում եմ անտեղի։ Ինչի համար եմ ես այդ դեպքում զբաղացնում այդ պաշտոնը։ Ես երբեք չեմ ձգտել պետական ոլորտներում ունենալ պաշտոն, ես երբեք չեմ ձգտել տակուկ տեղ գտնել Հանրապետության հրապարակում կամ այլ մի հարգարժան վայրում, որևէ աշխատավարձի համար։ Ես բավականին ապահովված մարդ եմ և կարող եմ ինձ թույլ տալ երկրի հանդեպ ունեցած վերաբերմունքով աշխատել, ոչ աշխատավարձի համար։ Ես պատասխանատու եմ իմ ստացած աշխատավարձի համար։ Ես վերջի մի քանի ամիսը չաշխատած աշխատավարձ եմ ստացել, որ ես դադարում եմ ընկալել, որ ինչու վարչապետը չէր ընդունում ձեր առաջարկները։ Ես չեմ կարող ասել, վարչապետը երկրի ղեկավարն է եւ իրավունք ունի ստացած կարծիքներից ընդունի այն, որը իրեն ավելի, որը երկրի կառավարման կուրսին, քաղաքականությանը ավելի հոգեհարազատ են։ Երևի իմ զեկույցները հոգեհարազատ չէին։ Ազգային անվտանգության ծառայությունը ձեզ կանչել էր, հրավիրել էր զրույցի։ Այո։ Ձեր կինը նաև համապատասխան Facebook-յան գրառում էր արել ընկերներին դիմելով։ Ես նրա հետ այդ թեմայով արդեն ունեցել եմ առանձնազրույց, որովհետև իրականում ես հրավիրվել եմ ազգային անվտանգության ծառայություն խորհրդականի կարգավիճակով, իհարկե կապված իմ զեկույցի հետ։ Ինչպես կարծում եմ նկատեցիք իմ այս հարցազրույցից, ես որևէ սահմանափակում չունեմ, որևէ մեկը չի կարող ինձ որևէ բան սահմանափակի։ Ես չեմ խախտի օրենքները, ես չեմ խախտի գաղտնիությունը, բայց ես չեմ ենթարկվի եւ մինչեւ հիմա էլ չեմ ենթարկվել որևէ կողմի ճնշման, ինչը տեղի չի ունեցել իրականում ազգային անվտանգությունում։ Ազգային անվտանգությունը մտահոգված էր իհարկե իմ հրաժարականով եւ իմ Facebook-յան գրառումով, որն է ավիացիայի քայքայումը։ Ես մանրամասն բացատրեցի եւ կարող եք հավատալ կամ ոչ, ես համախորներ գտա կամ օգնեցի նրանց դառնալ համախորներ ավիացիայի ոլորտում։ Վստահեցնում եմ, իմ վրա ոչ մի ճնշում չի եղել։ Այս եւ հետագա հարցազրույցներում դուք կհամոզվեք դրանում։ Եվ ոնց ինչպես հասկանում եմ մոտեցանք հարցազրույցի վերջին, ես այս հարցազրույցին համաձայնվել եմ նախորոք իմ մեջ փոխելով այն ֆորմատը, որ պետական պաշտոնից աշխատանքից ազատված մարդը պետք է գա եւ քննադատի իշխանություններին։ Ես հրաժարվում եմ այդ տարբերակից, ես երբեք չեմ գնա այդ ճանապարով, ես երբեք չեմ բաց իմ այստեղ գալու իմաստը ոչ թե իմ հրաժարականի հիմնավորումն է, դա էլ դեղին պրեսան կարող է հույսեր չկապել, այլ հերթական անգամ
որպես ոչ վարչապետի խորհրդական, ինչ ես արել եմ մինչև վարչապետի խորհրդական դառնալը, բարձրաձայնել Հայաստանի քաղաքացիական ավիացիայի կարևորությունը, Հայաստանի քաղաքացիական ավիացիայի խնդիրները և բարձրաձայնել ինչ ճանապարհով կարելի է այդ խնդիրները լուծել։ Եվ հարցազրույցի վերջում ես կասեմ, ինչ ճանապարհով կարելի է այդ խնդիրները լուծել։ Հակառակ դեպքում սա կլինի միայն իրականության ներկայացում առանց որևէ առաջարկությունների, որից ես պրինցիպիալ հրաժարվում եմ։ Լավատեսական կետ ունենք։ Իհարկե, մենք միշտ ունենք լավատեսական կետ, ընդ որում ես այս կետերը առաջարկել եմ իմ ղեկավարին։ Մենք ունենք մայիսի 12-ի Եվրամիության նիստի որոշումը հետաձգելու տարբերակ։ Այդ տարբերակը ավելի քիչ հավանական է, քան կար նախորդ 6 ամիսների ընթացքում, ցավոք սրտի բաց թողած 6 ամիսների ընթացքում, երբ մենք կարող էինք և պարտական էինք ակտիվ քայլեր անել քաղաքացիական ավիացիայի կոմիտեի գործիքակազմը կիրառելու ուղղությամբ։ Մենք հիմա կարող ենք արդեն վստահ եմ ոչ քաղաքացիական ավիացիայի կոմիտեի հայտարարությամբ եւ այն հայտարարությունները, որ մենք բողոքարկել ենք, նրանք չեն կարող բողոքարկել Եվրամիություն մտած փաստաթուղթը, արդեն Եվրամիության մակարդակով է։ Երկրի կառավարությունը կարող է հիմա միջամտել որպես նոր պետություն, որպես համաշխարային համաճարակում գտնվող անպատրաստ պետություն, ավիացիայի ոլորտի նկատի ունեմ, ոնց որ տեսնում եմ, առողջապահության ոլորտը լավ էլ կարգավորվում է, խնդրել հետաձգել այդ որոշման ընդունումը։ Հաջորդ քայլը, որ պետք է անել, դա նույնն է, ինչ ես առաջարկել եմ դեռևս դեկտեմբեր ամսին, նոյեմբեր ամսվա բրյուսելյան ահազանգից հետո, հրավիրել ժամանակակից բոլոր փաստաթղթերին տիրապետող միջազգային էքսպերտներ, միջազգային մասնագետներ, սերտիֆիկացված, որոնք կարող են կազմել Հայաստանի ավիացիոն իշխանությունների հիմնարար փաստաթղթերը վերջին, ամենավերջի ափդեյթ արած պահանջների համաձայն։ Նրանք ունեն նաև տրեյնինգներ, ուսման, վերավորակավորման և որակավորման սերտիֆիկատներ այդ մասնագետները։ Հավաքել Հայաստանի Հանրապետություն ավիացիայի բոլոր առողջ ուժերին, այդ թվում նաև նրանց, ովքեր արդեն իսկ ազատվել են աշխատանքից, և նրանց վերապատրաստել, որակավորել և տալ համապատասխան սերտիֆիկատներ։ Որոշ ժամանակ մինչև հերթական աուդիտի անցկացումը կատարել այն բոլոր գործողությունները, որ այդ վերապատրաստված մասնագետները կարողանան կազմել, թարմացնել օրենք հանդիսացող փաստաթղթերը, նրանց կատարումը և վերահսկումը։ Սա Հայաստանի քաղաքացիական ավիացիայի սև ցուցակում, ավիացիոն իշխանությունների սև ցուցակում չհայտնվելու միակ ճանապարհն է։ Հակառակ կներեք մի բառ, հակառակ դեպքում մենք կանցնենք կամ Կիրգիզիայի ճանապարհով, որը որ նույն 2005-2006 թվերին հայտնվել է սև ցուցակում եւ առ այսօր դուրս չի եկել, լավագույն դեպքում մենք կկրկնենք Ղազախստանի ճանապարհը, որը որ ահռելի գումարներ ծախսելով, միջազգային մասնագետներով, մասնագետներ հրավիրելով, իրենց ավիացիոն իշխանություններ, բազմամիլիոն գումարներ ծախսելով 5.5-6 տարում նոր կարողացան դուրս գան սև ցուցակից։ Ես ուզում եմ, որ մեծ ցանկություն ունեմ, որ մեր ավիացիոն, մեր երկրի կառավարությունը դեմքով անդրադառնա այդ ստորացուցիչ իրավիճակում հայտնվելուն, որովհետև սև ցուցակում հայտնվելը անհամեմատ ավելի հեշտ եւ արագ է, եւ քան սև ցուցակից դուրս գալը։ Եվ եթե գոյություն են ունեցել անձնական հարաբերություններ, եթե խանգարողը իմ փաստարկն է եղել, ես ինքնուրույն, ինքնակամ ազատել եմ գործող մարմիններին իմ փաստարկից, ես խնդրում եմ եւ պահանջում եմ, որ կառավարությունը անդրադառնա այս հարցին։ Դուք անկախ ամեն ինչից այս ընթացքում, եթե անհրաժեշտություն լինի, ինը պաստ նրա, որ այդ սև ցուցակը մեր վրա չազդի, կներգդնեք ձեր ամեն ինչը, ինչպես նաեւ իմ շուրջ հավաքված երիտասարդ մասնագետների ամբասիր եւ անվարսահատույց աշխատանքը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Խնդրեմ։
Հիշեցնեմ, տաղավարում զրուցում էինք ավիատոր Հայաստանի Հանրապետության վարչապետի նախկին խորհրդական Հակոբ Ջաղարյանի հետ։ Մնացեք խաղաղությամբ։